Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումներն ադրբեջանական դիրքերի ուղղությամբ գրակ չեն բացել պաշտպանության նախարարություն։ Նիկոլ Փաշինյանը եւ Ֆիլիպ Ռեքերը քննարկել են Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրին վերաբերող մի շարք հարցեր։ Ռուբեն Ռուբինյանը ԵՀԿ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահին է ներկայացրել Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացի ներկայացիչը։ Հայաստանի պաշտպանության նախարարն այցելել է Արլինգտոն զինվորական Պանթեոն։ Արքայազն Չարլզը պաշտոնապես դարձավ Մեծ Բրիտանիայի թագավոր, ընդունելով Կարլ 3-րդ անունը։ Խարկովի մարզում ավելի քան 30 բնակավայր անցել է մեր վերահսկողության տակ Զելենսկին։ Գերմանիայի արտգործնախարար Բերբոքը անակնկալիցով մեկնել է Կիև։ Եվրամիության էներգետիկայի նախարարները համաձայնության չեն եկել ռուսական գազի գնիշը մի հարցում։ Չեխիան հնարավոր է համարել Հունգարիայի դուրս գալը Եվրամիությունից Ռուսաստանի պատճառով։ Հյուսիսային Կորեան պաշտոնապես իրեն հրճակել է միջուկային պետություն։ Սեպտեմբերի 10-ն առաջին օգնության համաշխարհային օրն է։ Առաջին ալիքի Մեդիա Ակադեմիայի Արցախ սիսաներն ստացել են ավարտական վկայականները։